Բևեռ ես կթեքվեմ, իրավիճակը իսկապես ծայրահեղ պայթունավտանգ է եւ տարածաշրջանը ուղղակիորեն կարող է վերածվել այնպիսի մի կատլավանի, որ Հայաստանը ոտատակ տրվի այս կատլավանում, հաշվի առնելով, որ չի հերքել Նիկոլ Փաշինյանի ոչ փոխվարչապետը, ոչ անվտանգության խորհրդի քարտուղարը, որ այս ամսի 20-ին օրեր անց Նիկոլը մեկնելու է Թուրքիա Էրդողանի հետ հանդիպման, հասկանալի է, որ այդ հանդիպման գինը լինելու է հերթական հակահայ որոշումը, որովհետև նույն Էրդողանն էր, որ օրեր առաջ հայտարարեց, որ տարածաշրջանում միայն Իրանն է դեմ Զանգեզուրի միջանցքին, եւ մենք կարծում ենք, որ Իրանի մեր գործընկերների հետ մենք կկարողանանք գալ կոնսենսուսի, հաշվի առնելով Իրանի ներկա լրջագույն իրավիճակը, հասկանալի